Ինչի որոշեցիր, որ ժամանակն է վերադառնալ Հայաստան։ Ես ձեզ ասեմ, որ ես արդեն մի քանի տարի եմ մտածում վերադառնալ Հայաստան։ Ես ոչ մի կապ չունեի իմ հայկական արմատների հետ։ Ավելի իմաստուն էր մեր կյանքը։ Վերադառնում ենք Լոս Անջելես, դրա բագաստն ենք զգում։ Մենք այսօր Սփյուռքի ներգրավման տեսանկյունից հնարավորության պոտենցիալը օգտագործում ենք ընդամենը 5% իմ կարծիքով։ Ես Սանկտ Պետերբուրգից եմ եկել Հայաստան։ Կմնաս։ Մնալու եմ։ Չգիտեմ, ես օպտիմիստ եմ, ես մտածում եմ, որ մենք հիմա որ մտենք մի քիչ կպնենք, գործանենք, պետք է որ կարողանանք հենց այդ ջահելության հետ աշխատենք, երիտասարդության հետ աշխատենք։ Սարա ջան, կարես պատմես ոնց են ստացվեց, որ դու հայտնվեցիր Հայաստանում, որտեղից ես եկել, մի քիչ ճանապարհիդ մասին պատմ։ Հա։ Ես Վաշինգտոնից եմ եկել, Հայաստան։ Washington DC։ Washington DC, այո, մայրաքաղաքը։ Հա, ես ոչ մի կապ չունեի իմ հայկական արմատների հետ։ Իմ մորական կողմից պապիկը հայ է եղել, ինքը շատ շուտ մահացավ, մամաս 16 տարեկան էր։ Դե մամաս 50% հայ է, ես 25%։ Ոչ մի կապ չունեի այդ կողմի հետ։ Բայց պապատ Եղեռնի հայրից, այսինքն ինքը տեղափոխվել է ԱՄՆ, հա, Ամերիկա։ Պապիկս։ Հա, գենոսայդի ժամանակ։ Այո, իր ծնողները Խարպերտից էին։ Հա, օքեյ։ Ինձ թվում է նրանք ծնվել են Մուշում, որովհետև իրենց ազգանունը Մուշոյանն էր։ Հա։ Մուշից գնացին Խարպերտ ու 1911-ին։ Ահա, շուտ են։ Այո, ես աշխատում էի որպես լրագրող։ Ինչ որ կերպ ես հայտնվեցի հայ համայնքում, ինչ որ միջոցառում կա, ես գնացի այդտեղ ու ես միակ օտար կարելի միակ օտար էի, մտա այդ սենյակը ու շատ անհարմար զգացի, բոլորը հայերեն էին խոսում, մի մարդ մոտեցավ ինձ, ասեց դուք երևի նոր եք ստեղ ու ստացվեց, որ ես սովորել եմ մի շատ հետաքրքիր ծրագիր կա դեպի հայք։ Ես չէի լսել դեպի հայքի մասին вообще ու ես որոշեցի լավ կգնամ Հայաստան որպես Birthright Armenia-ի մասին։ Birthright Armenia, այո, կոչվում է Birthright Armenia, բայց այստեղ դեպի հայք եմ ասում։ Դեպի հայք։ Ու որոշեցի, չգիտեմ երբ, բայց անպայման կանեմ այս ծրագիրը։ Ու դրանից հետո, երևի մի տարի ու քես հետո, ես արդեն Հայաստանում էի։ Այդ որ թիվն էր։ Դա 18։ 18 Մենք նույն տարի ենք եկել Հայաստան։ Ահա, պարզապես։ Այո, հունիսին ինձ համար դուք։ Ես սեպտեմբերին։ Ես որոշեցի Գյումրիում անել իմ կամավորական գործը։ Ինչի, որովհետև շատ լավ խորհուրդ են տվել ինձ դեպի հայկի կողմից։ Ասեցին, եթե դուք ուզում եք հասկանալ Հայաստան, դուք պիտի ժամանակ անցկացնել Երևանից դուրս, թեկուզ մի քիչ, բայց անպայման Երևանից դուրս։ Ու ես որոշեցի լավ ամռան ես Գյումրիում կլինեմ, երբ արդեն ցուրտ է Գյումրիում, ես կգնամ Երևան, բայց երբեք Երևան չգնացի, որովհետև սիրահարվեցի Գյումրու հետ։ Կպատմեք որտեղ եք ապրել մինչև Հայաստան տեղափոխվելը եւ ոնց դեն ստացվեց, որ եկաք Հայաստան։ Ես ծնվել եմ Լիբանանում, Բեյրութում, որից հետո ապրել եմ տարբեր տեղեր, Սան Ֆրանցիսկոյում, Բարսելոնայում, Լոս Անջելեսում եւ Բարսելոնայում 6 տարի ապրելուց հետո մեր գործընկերներն ասացին, որ ես պիտի գնամ Բարսելոնայից, որովհետեւ իմ երեխաները ուզում հայ մեծանան։ Ասում եմ Հայաստան ես գնում, ասի չէ, Գլենդել։ Էլի Հայաստան, բայց ոչ Հայաստանում։ Բայց վերջում 17 տարի առաջ համարյա տեղափոխվեցինք Հայաստան մեր 5 զավակների հետ եւ ստեղ ենք։
17 տարի առաջ Թումոն դեռ չկար։ Երբ որ տեղափոխվել էիք, առաջերտին ուզում եմ հասկանամ ինչով էիք պլանավորում զբաղվել, այսինքն աշխատանքային առումով, հա, տենց կյանքի առումով եւ ոնց որ այդ կյանքը բերեց նրան, որ դուք հիմա Թումոյում եք։ Ուրեմն մենք հաճախ գալիս ենք Հայաստան ամառները ժամանակ ենք անցկացնում ընտանիքի հետ եւ միշտ զգում էինք, որ գնալով ավելի համոզիչ էր Հայաստանում ապրելը, միշտ ավելի կողմնակություն ենք զգում, երբ ստեղ էինք, ավելի իմաստ ուներ մեր կյանքը։ Վերադառնում ենք Լոս Անջելես, դրա բագասն ենք զգում։ Եվ մի օր արի տեղավ USAID-ին, ամերիկյան օգնության կազմակերպությունը հայտարարություն էր արել, Մարիլուն գինս համոզեց, որ դիմեմ, չնայած իմ բնակավարը չէր, դիմեցի ենթադրելով, որ ինձ չեն ընդունի, բայց ընդունեցին եւ ամիջապես տեղափոխվեցինք։ Դրանից հետո է, որ Մարիլուն, որի մասնակցությունը գրթությունն է եւ տեխնոլոգիան, այս արիթը տեսավ եւ Սամ Սիմոնյան անունով բարերար եւ ընտրեպրենոր կար, որը Թումոյի շենքն էր կառուցել, առանց իմանալու, որ այնտեղ Թումո է լինելու։ Եվ միասին այդ մտահոգացում ունեցանք եւ այդպես սկսեց։ Ես այն ժամանակ Թումոյում չէի աշխատում, օգնում էի գամավորական ձևով ամբողջ Թումոյի ինֆորմատիկ համագարկը այդ tech հիմունքները ես եմ դրել, բայց որպես երկրորդ, ասենք, ոչ պրոֆեսիոնալ աշխատանք, բայց այնքան արագ աճեցավ եւ մեծացավ, որ գարիկ սկսեցինք, որ ես էլ այդ գործին նվիրվեմ եւ հիմա Մարիլուն գինես իմ շեֆն է, ինքն աղեկավարում եւ միասին փորձում ենք ավելի մեծացնել։ Ամենտեղ բացի մերձավոր արևելքից, որտեղ որ բնական ձևով համեմատաբար հեշտ էր պահպանել ինքնությունը եւ Հայաստանից, դժվար է պահպանել ինքնությունը եւ առավել եւս զարգացնել, որովհետեւ պահպանել որևէ բան հնարավոր չէ։ Գիտեք, այս կյանքում դու կամ զարգանում ես, կամ մերձում ես։ Երկու տարբերակ կա։ Իսկ մերձավոր արևելքը ինքն է ցամաքում, ինչպես Հայաստանից կա արտագաղթ, այնպես էլ կա արտագաղթ մերձավոր համայնքներից դեպի նոր համայնքներ։ Իսկ նոր համայնքներում կյանքը լրիվ այլ սկզբունքներով է ձևավորվում, եթե մենք խոսում ենք այլ լինելու մասին։ Ոնց որ թվում է, տենց բավականին պարզ միտք կա, որ պետականությունը այդ ամեն ինչի մեջտեղը պետք է լինի։ Երևի ոնց որ Իպատ Արմենիան շատ է շփվում տարբեր սփյուռքա կազմակերպությունների կամ սփյուռքի հետ։ Այդ գաղափարը ինչքանով է ընդունված սփյուռքի մոտ եւ ինչքանով է դժվար նենց անել, որ գոնե ինչ որ մոտակա ժամանակի ընթացքում հասկանան, որ ամեն ինչ պետության շուրջ պետք է կառուցվի։ Ընդհանուր առմամբ դա բավական բարձ խնդիր է, ասեմ ինչու, որտեղ այսօրվա հայկական աշխարհը շատ բազմաշերտ է, բազմատեսակ է, երբ որ խոսում ենք հայության մասին, խոսում ենք մոտավորապես, որտեղ որևէ մեկը հստակ չի կարող թվեր ասել 10 միլիոն մարդու մասին, որից 7 առնվազն ապրում է Սփյուռքում, 100-ից ավելի երկրներում կան 30,000-ից ավել կազմակերպություններ եւ ոչ գրանցված ցանցեր, որ շրջանակներում հայերը համախմբվում են, բայց այդ ամբողջ ենթակառուցվածքը, այդ ամբողջ ինստիտուտները իրականում փակում են մեր ընդամենը 25-30%։ Այսինքն 70%-ի դուք չեք կարող հասնել այդ դասական ինստիտուտների միջոցով։ Այդ իսկ պատճառով շատ դժվար է ընդհանրապես պետք է ասել Սփյուռքը այսօր ինչով է ապրում, ինչ խնդիրներ ունի եւ այլն։ Մոտորապես կարող ենք մենք դրա մասին խոսել, կարող ենք ենթադրել։ Այդ կոնցեպտը կամաց զարգանում է, բայց քանի որ պետությունը իրականում պետք է հիմնական առաջատար դեր վերցնի այդ ամեն ինչը, որովհետև պետությունը ունի գիտությունների ակադեմիա, պետությունը ունի բանակ, պետությունը ունի այլ ինստիտուտներ, որ Սփյուռքում չկան ու չեն լինել։ Ցավոք սրտի կարող եմ ասել, որ 30 տարվա ընթացքում իրական լուրջ եւ անկեղծ քննարկում այդ թեմայի շուրջ չի եղել։ Եղել են բազմաթիվ Հայաստան-Սփյուռք համաժողովներ, քննարկվել են որոշ առաջնահերթություններ եւ այլն, բայց իրական Սփյուռքի ներգրավումը չի ապահովել։ Այսինքն մենք այսօր Սփյուռքի ներգրավման տեսանկյունից հնարավորության պոտենցիալը օգտագործում ենք ընդամենը 5% իմ կարծիքով։ Եվ Սփյուռքի միջոցով այլ երկրների հնարավորությունները ի օգուտ Հայաստանի օգտագործում ենք ընդամենը 1%-ով։ Այսօրվա դրությամբ, երբ որ մենք չունենք դաշնակից, փաստացի, միակ պոտենցիալ դաշնակիցը Սփյուռքն է եւ 2020 թվականը շատ շոկային էր եւ շատ լուրջ մարտահրավերները նորից
ակնհայտ ներկայացրեց մեզ, որ ինչի արժև ենք մենք կանգնած, մինչ օրս մենք այդ մոտ չենք նույնիսկ այդ իրական անկեղծ քննարկմանը կազմակերպելու։ Թե ինչն են առաջնահերթությունները Սփյուռքի համար, Հայաստանի համար եւ Սփյուռք եւ Հայաստանի համար։ Այստեղ շատ մի կարևոր բան կա, որ եթե մենք իրոք ուզում ենք այդ հարաբերությունները ձևավորենք, իրոք հավատում ենք, որ դա է մեր փրկությունը, ապա իշխանությունը կապ չունի ով է սրտի իշխանություն, պետք է պատրաստ լինեն շատ մի կարևոր բանի եւ սրան ապացույցը նաեւ այլ երկրների փորձն է ցույց տալիս, որ հաջողության հասնում են միայն այն պետությունները, որ աշխատում են Սփյուռքի հետ, որոնք իրական պատրաստ են կիսվել Սփյուռքի հետ քաղաքական եւ տնտեսական շահով եւ իշխանությամբ։ Գտնեն ձևաչափեր, ինչպես ներգրավել Սփյուռքին, ոչ թե որպես դոնոր, այլ որպես համասեփականատեր, որպես նոր գաղափարների, պրոյեկտների մշակող եւ իրականացնող, համատեղ։ Ոչ թե մենակ մոնիտորինգի մասը, այլ ամբողջ մասը, ռազմավարությունը ստեղծելուց մինչեւ իրականացումը։ Դա է, մինչեւ մենք դրան չգանք, ամեն ինչ հիմնված է լինելու տարբեր շատ կարևոր լավ նախաձեռնություններով, բայց իրենք լինելու են փոքր եւ իրաց մասին Սփյուռքում շատ քիչերն են իմանալու։ Այսօր Հայաստանում կան բազմաթիվ փայլուն ծրագրեր, հիմնականում մասնավոր, բայց նաեւ կան պետական մի շարք լավ ծրագրեր, բայց իրազեկման մակարդակը այդ ծրագրերի մասին շատ ցածր է։ Մասնակցության մակարդակը առավել եւս ավելի ցածր է։ Գիտակցությունը ինչու է պետք մասնակցել քո համար, ոչ թե Հայաստանի համար, նույնպես շատ ցածր է։ Որպեսզի այդ աշխատանքն ընտրվի, այս ամեն ինչը պետք է լրիվ ուրիշ մակարդակի վրա հանել։ Շատ դեպքերում հայերը լքում են Հայաստանը, որովհետև չեն կարողանում գտնել աշխատանք, որը կապահովի իրենց եւ իրենց ընտանիքի գոնե նվազագույն կարիքները։ Աբաջանը զոհվեց խրամատում պահանջելով չտալ անգամ մի բուռ հող, դու գնում ես հանձնելով ամբողջը։ Բնակչության 30%-ը ապրում է աղքատության մեջ։ 40% մարդիկ շատ չեն հեռացել այդ շեմից։ Մեր թիմով, ներգրավելով ամենամեծ եւ ամենապրակտիկ փորձով լավագույն մասնագետներին, մենք ստեղծել ենք IT մասնագետների պատրաստման կենտրոն եւ դրել ենք նպատակ մինչեւ տարվա վերջ 10,000 մարդու ներգրավել այս ոլորտում։ Մեր առաջադրանքն է 3 տարվա մեջ ներգրավել ավելի քան 100,000 մարդ IT ոլորտում եւ մենք ունենք հստակ մեխանիզմներ, ոնց ենք մենք դա անելու։ Այսօր մարքեթինգը այնքան կարևոր հմտություն է, որքան որ 20-րդ դարում գրել ու կարդալ իմանալը։ Թվային աշխարհում չիմանալով բազային գիտելիքներ դիջիտալ մարքեթինգում դու չես կարող լինել ամենապահանջված մեքենա սարքողը կամ իրավաբանը։ Իր զավացքոյ հալիները փոխածա ու վրան դրածա 221 կուզով Mercedes-ի հալիներ։ Այսօր թվային մարքեթինգը պետք է իմանան բոլորը եւ մենք տալիս ենք շատ հստակ գործիք, որով յուրաքանչյուր մարդ կարող է աշխատել նվազագույնը $1000 գումար մեկ ամսում։ Սովորիր on-line IT մասնագետների պատրաստման կենտրոնը տալիս է հնարավորություն անցնել 57 հստակ քայլ եւ հասկանալ, թե ինչպես կարելի է հասնել այդ նպատակին։ Լուսին է սան պիտակի, դուրսարի ժամանակի, ամպերը քո միշինի, աչերը շող միշինի, բագրատը քո ցատանի։ Եվ այսպես 50 վիդեո դաս, 500-ից ավել on-line տեստ, 40 պրակտիկ առաջադրանք, 35 ինստրումենտ պրոյեկտ եւ աշխատանք գտնելու համար, մի շարք հարթակների հասանելիություն եւ ամենակարևորը՝ միջավայր եւ թիմային աշխատանք, որը ձեզ թույլ կտա հասկանալ, թե ոնց կարելի է դիջիտալ մարքեթինգով հասնել առնվազն $1000 ամսական եկամտին եւ անել դա հենց քո համայնքում։ Կարևոր չի որտեղ ես դու ապրում, դու կկարողանաս գնալ եւ բանկամատից հանել այդ գումարը։ Կարճ ասած, հենց հիմա անցիր սովորիր.online կայք լինքով, որը կգտնես նկարագրության մեջ եւ ստացիր անվճար դաս, որտեղ կիմանաս ով է դիջիտալ մարքետոլոգը, ինչով են զբաղվում, ոնց եւ որքան է վաստակում գումարը։ Հիմա մենք հավաքում ենք առաջին 500 ուսանողներին եւ եթե դու ժամանակին ես տեսել այս վիդեոն, ուրեմն դեռ հնարավորություն ունես մեզ միանալ։ Հղումը նկարագրության մեջ։ Նաեւ ասեմ, որ եթե ձեզանից մեկը ուզում է աջակցել սովորիր on-line-ին, ձեր գիտելիքներով կամ փորձով կամ ինչ-որ խորհրդով, ուրեմն անցեք երկրորդ հղումով, որտեղ կծանոթանաք, թե ոնց կարող եք օգտակար լինել։ Աղքատությունը կարելի է հաղթահարել միայն գումար վաստակելով, իսկ գումար վաստակել կարելի է սովորելով,
Դե ուրեմն, ամեն ինչ շատ պարզ է։ Սովորում ենք, աշխատում գումար եւ այդ կերպ կունենանք հզոր կրթություն, հզոր անվտանգություն եւ հզոր պետություն։ Լինքերը նկարագրության մեջ։ Սպասում ենք ձեզ Սովորիր on-line-ի շարքերում որպես ուսանող կամ որպես աջակից։ Շնորհակալ եմ ուշադրության համար, իսկ մենք շարունակում ենք։ Սարա ջան, կպատմեք մենք որտեղ ենք գտնվում, ինչտեղ ես ընդհանրապես։ Մենք Էմիլի Արեգակ կենտրոնում ենք։ Էմիլի Արեգակը զարգացման կենտրոն է հաշմանդամություն ունեցող երեխաների եւ երիտասարդների համար։ Ու մենք լրիվ անվաճառ ծառայություններ ունենք երեխաների համար։ Ամեն տարի մոտ 140 երեխաներ գալիս են մեզ մոտ ու նաև 30 երիտասարդներ։ Երեխաների համար տրամադրում ենք տարբեր թերապիաներ, ունենք լոգոպեդ, երաժշտական թերապիստ, ունենք էրգոթերապիստ, ֆիզիոթերապիստ, շատ տարբեր ծառայություններ ունենք։ Նաև մենք աշխատում ենք երեխաների հետ զարգացնելու համար իրենց, մենք ասում ենք կյանքի հմտություններ։ Օրինակ, սովորում են ինչպես ճիշտ ուտել, շորեր հագնվել, իրենց հետ լավ հարաբերություն ունենալ, ու դա շատ կարևոր է։ Մեր հիմնական նպատակը իրենց համար այն է, որ նրանք մտնեն մեր հասարակության մեջ որպես լիարժեք մարդիկ։ Ես ստեղ եմ Գյումրիում, որովհետև նրանք են ստեղ, նրանք են գրավել ինձ ու ես որոշել եմ մնալ ստեղ, որովհետև այդ կան, չգիտեմ, լավն են նրանք, ուրիշ տեսանկյունից նայում են մեր աշխարհը ու շատ աստեցիկ է։ Այնտեղ տեսա ինչ-որ բրոշուր, որտեղ որ գրած էր 9 քայլ դեպի աշխատանք։ Այսինքն, ինչքան ես հասկանում եմ, ձեր նպատակներից մեկը socialize-ի ոնց որ ձևաչափները, դա աշխատանքի միջոցով, որ այս երեխաներն էլ իրանք էլ են աշխատում։ Այո, կպատմեմ մեր երեխաներից մեկի մասին, ինքը Միկայել է։ Միկայել Down syndrome ունի ու ինքը 10 տարեկանից եկել է մեզ մոտ, մեր կենտրոն։ Ու ինքը երբ արդեն 17 տարեկան էր, ինքը ուզում էր սովորել խոհարարություն ու գնաց vocational school, չգիտեմ ինչպես ասեմ հայերենով, խոհարարական քոլեջ։ Ու նրանք ընդունել են նրան, բայց ինքը չուներ հնարավորություն պրակտիկա իրականացնելու համար, որովհետև ոչ մի սրճարան չէր ուզում վերցնել նրան, որպես intern ոնց որ։ Ու ինքը հետ եկավ ստեղ մեզ մոտ ու աշխատում էր մեր խոհանոցում ու սովորել է հաց թխել ու ինքը շատ հավեսով հաց էր թխում, շատ։ Ու մեր թիմը նայում էր նրան ու մտածում էին շատ ու հետո Եվրոպական միությունը ուներ մի call for proposals, մենք դիմեցինք Եվրոպական միությունին ու գումար ստացանք Արեգակ սրճարան հիմնադրելու համար որպես սոցիալական բիզնես։ Ու Միկայելը ոգեշնչվեց այդ միտքը, որովհետև ինքը իր թխելով ցույց էր տալիս, որ մի մարդ, որ ունի Down syndrome, ունի հմտություններ, ունի հավես թխելու համար, ունի հնարավորություն գործ ունենալու։ Ու Արեգակ սրճարանը բացվեց 18 թվականին։ Արի մի հատ այս Արեգակ կաֆեն մտնենք, մի հատ կոֆե վեկանք, հետո կշարունակենք։ Ստեղ вообще դենց հաճախ են մարդիկ մտնում։ Конечно, слушай, одно из самых популярных мест и самый лучший кофе в городе. Да? Да. Бардес. Մի հատ ամերիկանո։ Латте. Это американо, մի հատ լատե։ Մի հատ ամերիկանո, մի հատ լատե։ Տանելու բաժակով թե։ Ага, тоннели с собой туда. Да, я там как раз. Ну ты как на правах гостя, да? 1800։ Спасибо. Можно, да? Немного армянские такие вещи, движения делать. Բարև ձեզ։ Լավ, давай։ Բարև։ Ու սկզբից Միկայելը ու Հովանեսը երկուսն էլ ունեն Down syndrome ու
4 հատ էլ հաշմանդամություն ունեցող երիտասարդներ ու 4 հատ մայրեր, ովքեր բոլորը ունեն, հաշմանդամություն ունեցող երեխաներ, նրանք էլ աշխատում էին այնտեղ։ Ու արդեն այս 3 տարվա ընթացքում տեսել ենք, որ մեր համայնքում ոնց որ մենք ավելի բարի ենք հաշմանդամություն ունեցող մարդկանց հանդեպ, որովհետև Արեգակ սրճարան կա որպես օրինակ։ Ինքը փոխվել է, համայնքը փոխվել է այդ Արեգակ սրճարանի պատճառով։ Այո, մի քիչ դժվար է ասել ինչպես, բայց մենք գիտենք, որ իրականում փոխել է։ Կարաս պատմես ինչ ես դու մասնագիտությամբ, ինչ ես աշխատում։ Պովեր։ Պովար։ Իսկ ոնց որոշեցիր, որ պովար պետք է դառնաս։ Փոքեվախտես։ Իսկ ինչ ես կարում սարքես, ամենաշատը ինչ ես սիրում սարքել։ Սալատ, հաց, ճաշեր, պոշ, հավապոշ։ Ամեն ինչ կարում ես սարքես։ Հա։ Իսկ որտեղ ես աշխատում, ստեղ։ Աստեղ։ Այն քո խոհանոցն է։ Հա։ Դու ես ստեղ ղեկավարում սաղին։ Հա։ Նկարագրության մեջ կլինի լինքը Instagram-ին, իրանք շատ լավ Instagram ունեն։ Իդեպ, հենց որ subscribe եղեք եւ հետեւեք։ Եվ երբ որ լինեք Գյումրի, հենց ամենակենտրոնում է քաղաքի։ Այո։ Այդտեղ կարեք այցելեք։ Իսկ ասենք, եթե մարդիկ ուզենան ինչ-որ մի բանով օգտակար լինեն այս կենտրոնին, իրանք ինչ պետք է անեն։ Դե կարող են գալ որպես կամավոր, մենք կամավորների կարիք ունենք միշտ, որովհետև շատ տարբեր բաներ կան ստեղ անելու, կարող եք աշխատել մեր խոհանոցում, կարող եք աշխատել ինձ մոտ, օրինակ մեր կայքի վրա, սոցիալական մեդիա, այո, հենց երեխաների հետ, մենք այգի ունենք, կարող են այգիում աշխատել մեր երեխաներից, հա, կարող են donate անել, որովհետև մենք donation-ների վրա ենք աշխատում։ Մենք լրիվ բարեգործական ենք, ամեն ինչ անվճար է բոլոր երեխաների համար։ Հա, մենք սարքել ենք, այսինքն art festival, land art festival։ Land art festival։ Land art գիտես ինչ է։ Ինչ է։ Որ հողի արվեստի, այսինքն ինչը գտնում ես բնություն ու արվեստ սարքում ես։ Բնության մեջ, հա, դուք եք սարքել։ Հա, ես լսել եմ այս։ Ահա, ես։ Տեսնում ես։ Բավական պատմեց ձեր ֆեստիվալի մասին ու Լանդարտի։ հենց որ այդ առումով իհարկե արդեն մեծ ճանապարհ եք անցել Հայաստանում ու ագին ուժեղ գործեր եք արել։ Ես իրականում լսել եմ այդ ֆեստիվալի մասին, հենց որ Դա է կարե այդ էլեկտրական հեծանիվներն այդ արահետի վրա են բոլորս բավականի շատ ամենամեծ աշխատանք արել հա այդ լեգենդների արահետը։ Այդ չեմ լսել։ Լեգենդների արահետը ոնց որ բան Գորիսի միացման խուստուպի է, Հայաստանի ամենամեծ արահետներից մեկն է։ Եվ այդ անտառը նաև այդ բիզնեսները եւ այլն այդ արահետի ոնց որ կողքի հարակից գյուղերում այդ ծրագրերն ենք զարգացնում։ Ու այդ արահետի իմաստները հենց туриզմը զարգացնել, հա, որ այդպես տուրիստները կան այդ 5 Գորիսով եւ այլն Բարձրանում հասնել միջև խոստուկ։ Ու այդպես տարիներ աշխատել ենք համ ես, համ Պալոմա, համ Եվրոմիության այդ ֆինանսավորումը ա եղել, ստեղից Հայաստանից տարբեր հկներ են եղել։ Սկսենք նրանից, որ երբ որ մտնում էինք այս կաֆեն, դու տեսար այնտեղ ինչ-որ надпись, հա, ինչ-որ բաներ գրած ու սխալ տեսար ու հետո եկար ուղեցիր։ Ինչ կապ ունես դու այս կաֆեի հետ։ Կաֆե Դվան, այդ մեր ոնց որ մի հատ մեր պրոյեկտներից է, business unit։ Ու մեր համար շատ կարևոր է, որ Դիլիջան ամենտեղ ամեն ինչ լավ լինի։ Ճիշտն ասած, եթե դաժե իմ հետ այդ կապ չունենար, ես կուզենայի, որ ամեն ինչ ճիշտ լինի, դրա համար ես կուղղեի։ Ու դրա մեջին ոչ մի վատ բան չկա, ու ստեղ մարդիկ շատ լավ են հասկանում այդ բաները։ Այդ ոչ թե քրիտիկա է, այ քո դու ուզում ես, որ ամեն ինչ ուռովնյով եղնի ու լավ լինի, որովհետև Դիլիջանը տուրիստական քաղաք է, իսկ տուրիստները պետք է լավ բան տեսնեն, որ հետո էլի վերադառնան։ Այդ մեր համար կարևոր է։ Լավ, в общем, դու որոշեցիր, որ ուզում ես գաս Հայաստան, հետո ինքը ոնց ստացվեց, քեզ ինչ որ գործի առաջարկ եղավ, ինչով ես դու ստեղ զբաղվում, էլի։ 2018 թվականից ես вообще ամենամար գալիս էի Հայաստան, ստեղ իմ տատիկի մոտ էի գալի, մոր քուրիս մոտ եւ 2018 թվականից չէ, մանկությունից։ Չէ, մանկությունից, այո։
հետո արդեն որ սկսի աշխատանքի դուս եկա, արդեն 2 ամսով չի եկարում գամ Հայաստան, դրա համար 10 օրի մարտակուրտները ես ավելի լավ գայի Հայաստան, քան թե գնա ինչ-որ ծով իմ համար այդ կարևոր բաներ, ինձ ասում են մար это բերգնանք ինչ-որ на море, да, у там друзья предлагали, բայց ես ասում եմ, չէ, ես պետքա գնամ Հայաստան, ու տենց իմ Հայաստան գալով ես իմ ընկերներին էլ անընդհատ բերեմ, ռուս ընկերներիս, ու իրենք սիրահարվում են Հայաստան։ Այդ իմ միսիան էր, որ ամեն ամառ ես ինչ-որ մի հատ подруга կամ ընկեր հետս բերեմ։ Եվ 18 թվից ես գնացի Տաթև ու տեսա, որ այդ պրոյեկտ Ռուբեն Վարդանյանի պրոյեկտները, Крылья Татeva социальный проект, իսկ որտեղ կա բառ социальный, общественный, իմ համար ոնց որ սենց իմ մեջի սենց արտահայտություն ա եղնում ու ես ուզում եմ այդ բանի հետ մասնակցեմ այդ պրոյեկտներին։ Եվ 18 թվից այդ մտքերս իմ մոտ կար, որ ես իմ կյանքը կապեմ Հայաստանի հետ, այդ պատերազմը, որ անցյալ տարի եղավ, ոնց որ մտքերս դարձան действия։ Եվ նոր տարուն ինձ գրեցին в социальных сетях им Микватанорене, да, Instagram Сила. Марета, привет, знаю о тебе, потому что в России вот этот круг общения, он свой очень узкий, етеду кушарджапата, он свой снять по крану етеду в туризме или во власти, да, работаешь. В общем, инстинкт арачуркутюнари, насин, у меня будет к тебе предложение. Как в фильме в том, да. В общем, от которого ты не сможешь отказаться, да? Да, у есть կարողացա մերժեմ դրա համար մայիսին եկա Հայաստան արձակուրդներին, հետո էլի հունիսին ու հիմա աշխատում եմ ստեղ Impulse Management Company, կամպանիա, որը Դիլիջանում development marketing territory, turizm, business, investiții եւ քաղաքի զարգացման իմ պրոյեկտը ես հենց այդ քաղաքի Դու հենց քաղաքի զարգացումը ես պլանավորում։ Մարիամ ջան, կպատմես ոնց տենց ստացվեց, որ դու հայտնվեցիր Հայաստանում եւ որտեղից ես եկել։ Ես 2 տարեկան գնացի Նյու Յորք բնակվելու այնտեղ, այսինքն ես իմ ամբողջ կյանքում ապրել եմ Նյու Յորքում եւ 3-4 ամիս առաջ ես տեղափոխվեցի Հայաստան, հիմա աշխատում եմ Թումոյում որպես անգլերենի մասնագետ ու ես ինձ այստեղ շատ լավ եմ զգում, ճիշտն ասած, արդեն մի քանի ամիս եմ այստեղ, բայց ես որոշեցի, որ ժամանակն է վերադառնալ Հայաստան եւ այդպես հայտնվեցի։ Ինչի որոշեցիր, որ ժամանակն է վերադառնալ Հայաստան։ Ես ձեզ ասեմ, որ ես արդեն մի քանի տարի եմ մտածում վերադառնալ Հայաստան, ես իհարկե Ամերիկայում շատ մեծ միջավայր ունեմ, այսինքն ես այնտեղ սովորել եմ, աշխատել եմ, բայց ես վերջի տարիներին զգացի, որ կյանքում այնտեղ մի քիչ շատ փուչ էր, շատ մենակություն կար կյանքում այնտեղ ու ես զգացի, ես ուզում եմ լինել շրջապատված հայերի հետ եւ զգալ ինձ մի քիչ ոնց որ այն միջավայրում եմ, որտեղ ես կարող եմ մի բան տալ Հայաստանի, այսինքն ոչ թե ինչ որ օվկիանոսի մյուս կողմից, այլ ինչ որ ամեն օր կարողանալ մի բան անել, էլի Հայաստանի համար։ Իսկ այսինքն Նյու Յորքում շատերը այտենց երևի որ հիմա լսում են քեզ Հայաստանում գտնվելով, մտածում են որ ինչ կայֆ կլներ մենք Նյու Յորքում ապրենք, դու էլ ասում ես որ Նյու Յորքում այդքան լավ չի, ինչքան որ իրանք պատկերացնում են, ինչ որ քեզ դուր չէր գալի։ Խի որոշեցիր արտագաղթես Նյու Յորքից։ Չեմ ուզում ներկայացնել Հայաստանը կամ Նյու Յորքը այդպես վարդագույն կերպով, որտեղ ամեն երկրում կան խնդիրներ եւ դժվարություններ, դա ամեն երկրում կա, բայց ես զգացի, որ ես Նյու Յորքում գնալով ինձ ավելի օտար էի զգում ու ես չէի հասկանում ես դեպի ինչ եմ աճում։ Այսինքն ես այնտեղ աշխատում էի, ունեի ընկերներ, իմ ծնողներն էին այնտեղ, այսինքն հիմա էլ եմ այնտեղ, բայց ես զգացի, որ ուզում եմ թողել արմատներ հենց Հայաստանում ու այնտեղ, այսպես ասած, ավելի ֆիլոսոֆիկ մի քիչ մոտեցում, որ հողը այնտեղ առողջ չէ, այսինքն դժվար է արմատներ թողել ոչ առողջ հողի մեջ ու ես այնտեղ միշտ ինձ զգում էի մի քիչ տարբեր, որտեվ հայ էի, բոլորին բացատրում էի, ոչ ինձ չէին այսինքն ճնշում, բայց ինձ միշտ բոլորն էլ տարբեր են, չէ՞, Ամերիկայում Այո, ու դրա մեջ շատ լավ բան կա, շատ կարող ես սովորել ուրիշ մարդկանց հետ ապրել, սովորել իրանցից, բայց մանավանդ անցյալ տարվանից հետո ես որոշեցի, որ Հայաստան պետք է վերադառնալ
Պանդեմիայից հետո էլ ես իսկապես ուզում էի ստեղ արդեն լինել։ Այդ որ տեղափոխվեցիր, ինչ որ երևի սպասելիքներ ուներ ու իրականություն են որոնում է, չէ՞, սպասելիքներ իրականություն։ Ինչը չէր համընկնել։ Գիտեք ինչն է շատ հետաքրքիր, ես զարմացա, թե ինչ հեշտ ես ընտելացա այս կյանքին։ Այսինքն ես ամեն տարի եկել եմ Հայաստան, իհարկե կան բաներ, որ ես դեռ սովորում եմ, օրինակ ոնց կանգնել հերթի մեջ այստեղ, օրինակ։ Դա շատ հետաքրքիր է, ես մինչև հիմա չեմ սովորել։ Մի քիչ դժվար է։ Ու ես Այստեղ հերթ չկա որտեղ։ Չկա հերթ։ Ուղղակի գալիս ես մոտենում ես պատուհանին, որտեղ որ պետք է մտնես։ Բայց ոչինչ։ Ես դեռ այդ բաներ սովորում եմ, այդքան իմ կարծում եմ այդքան կարևոր չի։ Ես զարմացա, թե ինչ արագությունով ես մտա այս միջավայրի մեջ, այսինքն բոլորը շատ ջերմ էին ու կան տարբերություններ, այսինքն կարող է ինչ որ ամենօրյա կյանքի մեջ ոնց են մարդիկ շատ, ես կարող շատ ջուր եմ խմում, ինձ ծիծաղում եմ, ասում են, ամերիկացի ես շատ ջուր ես խմում, 2 լիտր ջուր ես խմում, բայց դա կարևոր չէ։ Այսինքն ես իմ Հայաստան գալ շատ արագ ստացվեց, ես այդտեղ ուղղակի գալու էի ամռանը մի քիչ մնա եւ վերադառնայի, եւ ստացվեց ըստ Թումոյի աշխատանքը ու ես հայտնվեցի այստեղ։ Այսինքն որոշումը շատ արագ կատարվեց ու հետաքրքիր էր, ես շատ առաջ գնացի մտքերիս մեջ ու ես հասկացա, որ եթե շատ տագնապների մեջ չի մարդ, դա ճիշտ որոշումն է։ Հասկանում եք, այսինքն չեմ ասում, որ ամեն օր հեշտ է, իմ համար նորություն, նոր հեռախոս, նոր բանկ, ամեն ինչ նորություն շատ կա, բայց մի տեսակ ինձ թվում է, որ մարդիկ ինձ այստեղ շատ աջակցում են ու ջերմությամբ են շատ իմ հետ խոսում եւ բոլորը շատ ուրախ են, որ ես վերադարձել եմ ու ես էլ ճիշտ ասած։ Իսկ այտենց որ 30 տարվա մեջ չի ձևավորվել այդ հասկացողությունը, որ Սփյուռք Հայաստան կապը պետք է ավելի նորմալ ձևի հաստատվի, որ պետք է այդ աշխատանքը տարվի եւ այլն։ Երևի մի օր ինչ որ խնդիր լուծել, պետք է հասկանալ այդ խնդրի պատճառները։ Հիմա ես ուզում եմ հասկանալ այդ խնդրի պատճառները ո՞րն են, որ չի ձևավորվել հասարակության մեջ, պետական գործիչների մեջ, տարբեր Սփյուռքի մեջ հենց իր մեջ չի ձևավորվել դա։ Ո՞րն է պատճառը, ո՞րն է խնդիրը, որ չի ձևավորվել։ Քիչ ենք խոսացել դրա մասին, ավելի շատ sense վիդեոներ պետք է անենք, ավելի լավ պետք է ծառայենք այդ վիդեոները։ Ինչ է։ Գիտեք ո՞րն է խնդիրը, փորձեմ լակոնիկ ձևավորել, այդպիսի հարց եք տալիս, որը շուրջ կարելի է ժամերով խոսել, հա։ Ընդհանուր առմամբ կարող եմ ասել, անկեղծ ենք խոսում։ Ես կարծում եմ, որ մենք ազգովի հրաշքա, որ մենք մինչ օրս գոյություն ունենք որպես ազգ եւ նույնիսկ ունենք պետականություն, բայց այն ճանապարհը, որով մենք անցել ենք դրան հասնելու, նաեւ տեղի ունեցել, որտեղ մենք ունենք որոշակի սիստեմիկ էրոր մեր մեջ, որը տարիներ, դարեր շարունակ, ոչ 20 տարվա, ոչ 2 տարվա, ինքը շարունակվում է։ Այդ սիստեմիկ էրորը հետեւյալն է, որ գոյատևման մոդելը զարգացման մոդելի հետ միշտ կոնֆլիկտի մեջ է։ Երբ որ քո ազգը ժողովուրդը ավելի շուտ գոյատևման մոդելի մեջ է շատ լինում, իր մոտ ձևորում են լրիվ այլ հատկանիշներ։ Պետական մտածելակերպը նման հատկություն ունեցող համակարգում կարելի է փոխել հիմնականում երկու ինստիտուտների միջոցով, բայց իրանք երկարաժամկետ process-ներ են։ Դա կրթությունն է եւ եկեղեցին է, որտեղ որ կրթությունը տալիս է գիտելիքներ, մտածելու հնարավորություններ, հա, կարիերա զարգացնելու, հաջողության հասնելու հնարավորություններ։ Իսկ եկեղեցին այդ տեսակի հասարակություններում պետք է աշխատի ավելի շատ սոցիում ձևավորելու, սոցիալական պատասխանատվություն եւ իրար աջակցելու համակարգ եւ արժեքային համակարգ ձևավորելու, ազգային արժեքային համակարգ ձևավորելու։ Ցավոք սրտի երկու արդյունքում էլ իմ կարծիքով մենք ունենք շատ լուրջ թերություններ, որոնք չեն բերել նրան, որ ժողովրդից իրականում ձևավորվել է ազգ պետական իմաստով։ Իսկ դա վերաբերում է թե սփյուռքյան կառույցների ղեկավարության շատերի, թե այդ համայնքներին, թե Հայաստանի իշխանությանը, թե ընդդիմությանը, բոլորը վարակված են այդ հիվանդությամբ։ Այդ հիվանդության հիմնական, եթե փորձենք նկարագրել, հետևյալն է, որ մեծ գաղափար, մեծ շահ ունենալու համար դու պիտի պատրաստ լինես որոշակի ոչ թե զոհաբերության, բայց կիսվել, դու պատրաստ լինես զիջել, այո։ Եվ դա կարող անել մարդը, ով ունի մեծ տեսլական, մեծ գաղափարներ եւ մեծ սիրտ։ Փոքր մարդը
փոքր ապրուստներով ինչ որ ստրաստիշկի ռուսերենով ասած այտենց զգացումներով ինքը դրան պատրաստ չի ունակ չի ինչքան ուզում ես դու իրան ցույց տուր մեծ գաղափարներ ինքը առաջերտին մտածում է իր մասին մեր պիրամիդը հարաբերությունների բավականին բարդ է շատ մի տակրկիր կուլտուրոլոգ կա եւ շատ լավ մասնագետ շատ իրան հարգում Ռուբեն Անգալատյան ինքը ժամանակին 98 թվականին երբ որ տեղափոխվել էի շատ հետաքրքիր զրույցներ ենք ունեցել մինչ օրս մենք կապի մեջ ենք ինքը ասում էր ազգերը տարբեր ձևի են ձևորում իրաց հարաբերությունները հիմնական 3 շերտերի միջով ընտանիք հասարակություն եւ պետություն Չինաստանում ընտանիք ավելի թույլ է քան հասարակությունը հասարակությունը ավելի թույլ է քան պետությունը Հայաստանում եւ հայկական աշխարհում սփյուռքը նույն ձևի այս հիվանդություն ունի ընտանիքը ավելի ուժեղ է քան հասարակությունը հասարակությունը ավելի ուժեղ է քան պետությունը Այսինքն ձեր պիրամիդան կանգնած է սուր անկյունի վրա, դրա համար շատ անկայուն է։ Չեմ ասում, որ դա հեշտ է փոխել, որտեղ դա ձևորվել է դարեր շարունակ, այդ գոյատև բան խնդրի անընդհատ լուծելու պատճառով։ Բայց եւ մինչեւ մենք այդ խնդիրը չսկսենք լուծել, չեն կարողանալու փոխել իրականությունը։ Եվ ես հույսով եմ, որ այս դառը իրադարձությունները կատաստրոֆան 2020 թվականի, որը ընդհանրապես կատաստրոֆայի մի մասն է։ Եվ մենք դեռևս չենք հաղթարել լուրջ մարտահրավերների առաջ մենք կանգնած ենք եւ իրենք արժևում են մեզ կստիպեն օյաղանալ եւ իրական ջանքերը գործածել իրական պետություն կառուցելու եւ ընդհանրապես այս հայկական աշխարհը ձևավորելու պետության շուրջ կոնցեպտին կներեք մի քիչ լայն եմ վերցրել ուղղակի իմ կարծիքով կարևոր թեմա է կարևոր է ապագայի մասին մտածում ես, այսինքն հիմա 2 տարի պետք է աշխատես, ստացվում է որ թիչ ֆորում Արմենիայում, հա, ու դա ինչ լինի, չգիտեմ, ես ուսում եմ, ոնց որ ուսում եմ, սիրում եմ Հայաստանը, ուսում եմ մենամ Հայաստան, բայց լիք դժվարություն կա։ Օրինակ, ինչ դժվարություն։ Այսինքն Հա, չեմ ուսում բադբան ասեմ։ Չէ, բադբան մի ասա, լավ բան ասա, բայց բադբան։ Հիվանդանոց ու բուշիշ չկա։ Լուրջ։ Այդ որտեղ։ Այսինքն նա կապան, հա, կապանի մասին, չգիտեմ, բանացոր սենսատի չի, բայց սյունիկի մասին սենսա։ Կանում ես կապան, բուշիշ չկա հիվանդանոց։ Հա, բուշիշ չկա, ասում է, լավ, երկու շաբթի հետ գալիս ես, աղե ջուրը դինի։ Այսինքն Միքայել որ ոտոկոտրված է, գնացել է հիվանդանոց, ասել են աղի ջուր դնի ու 2 օր հետո կգաս։ Բայց ոտը որ ջարդացա գիպս չեն դրել։ Չեն դրել, որովհետև ուշիշկա այնտեղ չի։ Ասել են, հա, աղի ջուր դլի։ Всё։ Այսինքն էսա։ Մի քիչ։ Հա, Իսպանիա։ Դե վատ բան ասել չի, դա իրականությունը, հա, ոնց որ it's saying the truth։ Խոսենք մի քիչ ոնց որ հայրենադարձության մասին։ Դուք ինչքան տարի չեք եղել Հայաստանում, այնց հետո որ գնացել եք։ Ինչքան չեմ եղել Հայաստանում, 15 տարի։ 15 տարի որտեղ եք ապրել։ Իսպանիայում։ Անդալուսիայում։ Վալենսիայում, Անդալուսիայում։ Այնտեղ էլ ծպավում հետ ծանոթացաք, հա, ոնց եղավ։ Համալսարանում, հա։ Համալսարանում։ Իսկ ինչ եք այնտեղ սովորել։ Իրավաբանական։ Եկե միջազգային բան, առևտուր։ Հա, օքեյ։ Հա, իսկ խի որոշեցիք վերադառնալ ու երբ դա եղավ։ Ճիշտն ասած, դա տենց ոնց որ կոնկրետ որոշում չէր, ուղղակի շատ տարիներ արդեն ոնց որ Իսպանիայում իմ մոտ հարցը առաջացել էր, ինչա հայ լինելը, արդեն հարցը մոռացել էր, ու ոնց որ այդ մի որ ոտքը ջարդում ես անձրևակալի մռմռում է, տենց ժամանակ առ ժամանակ մռմռում էր, ու ոչ մի պատասխան իհարկե չէի կարող ստանալ, որտեղ արդեն Հայաստանի մասին ինչ որ գիտեի, այդ կողքից ովքեր գնացել է եկել էր այդ պատմությունները։ Ու տենց որոշված չի եղել ճիշտ ասած, որ ասեմ ես որոշեցի հետ դառնամ բան Հայաստան, այլ Իսպանիայից գնացինք Լիբանան, որոշ ժամանակ Լիբանանում ենք, դեից եկանք 2 շաբաթ ստեղ։ Ստեղ այսինքն Սյունիք։ Չէ, Երևան։ Երևան այցելելու, հարսանիք կար բարեկամի եւ այլն։ Ու տենց եկանք Սյունիք, որտեղ ստեղ մի հատ բան կար, հասարակական կազմակերպություն կար, ինտերնետով տեսել էինք։ Գանք ծանոթանանք բան Արկ։ Արմեն ենք։ Հա։ Հա, Արմեն։ Մեր ընկեր։ Հա, այդպես եկանք խոսացինք վարվան, դե եթե արդեն Արմենին ճանաչվեք, տենց սկսեց իր ոնց մի քիչ պրոյեկտները ցույց տալ բանման, տենց հայտնեցինք Տանձավերում, ու այնտեղ ասեցին դե հնարավոր է որ ստեղ մնաք, այդ մի բանով էլ դուք օգնեք եւ այլն, ու այդ պահին ոնց որ ինձ էր Պալոմայի մեջ էր ոնց որ ամեն կերպով քաշում էր մնալ, փորձել տեսնել ինչ կարա լինի եւ այլն օրատանում ու այդ հարցերը որ ասում եմ Իսպանիայում ոնց որ առաջացել էր, ես հասկացա որ Հայաստանի մասին ինչ որ գիտեմ իրական չի, այլ ինչ որ մի պատկեր է,
Դե սենց մի բան ասենք, Սփյուռքի հայը միշտ իրան հարցնում է ինչա հայ լինել է, Հայաստանի հայը այդ հարցը այդքան չի տալի, չէ՞ իրան։ Ես Սփյուռքի հայ եմ կարելի ասել, որտեղ մեծ մասը իմ կյանքի Ռուսաստանում եմ ապրել, ու այդ նույն հարցը ես ինձ միշտ տալիս էի, դրա համար 3 տարի առաջ այդ հարցերը բերեց նրան, որ ես Հայաստան վերադարձա։ Նույն ամբողջովին տենց։ Ուղղակի մի քիչ իմ համար ավելի, չգիտեմ, ցավալի process էր, որտեղ ասում եմ, որ այն պատկերը, որ ունեինք Տիգրան Մեծի Հայաստանը Տարավներ, որ ջարդած ոտի վրա քացախ են դնում կատակի բայց ինչ եմ ուզում ասեմ, ու տենց ոնց էր այդ հարցերը են, տենց 3 տարի անցավ։ Մենք այս ծրագիրարեցինք, այն ծրագիրարեցինք, սովորեցինք, տենց դրեցինք ինչև ստեղ։ Տենց ուզում եմ ասեմ պլանավորը չէր էլի, որ ես տենց ինքը ստացվեց, որ բնական ձևով քաշում էր, ավելի բնական ինչ-որ բան, մինչև հիմա այդ բոլոր պատասխանները չեմ գտնել, բայց ճանապարհին եմ։ Դու արդեն ոնց որ 3 տարի ապրում ես Գյումրիում, եթե դու ունենայիր կախարդական փայտիկ կամ ինչ-որ ոսկե ձկնիկ ու 3 հատ բան կարողանայիր միանգամից փոխեիր Գյումրիում, ինչ դա կլիներ։ Ինչ հետաքրքիր հարց է։ Լավ, առաջինը որ շատ գործ լինի մարդկանց համար, շատ, հա։ Երկրորդը որ մարդիկ ուզենան աշխատեն։ Դե, հա։ Լավ, դա իմն էր։ Դու կոնաս։ Okay, ասենք որ արդեն կուզեն, ու եթե ուզենան, հա, կլիներ իրենց համար գործ, շատ, ու հետաքրքիր գործ։ Ու մյուսը, որ մեր քաղաքը լինի մաչելի, հասանելի հաշմանդամություն ունեցող մարդկանց համար, որովհետև ես շատ տներ եմ գնացել, մեր շահառուների տները, միշտ հրավիրում են ինձ ու շատ սիրով եմ գնում ու շատ դժվարությամբ են ապրում։ Օրինակ, եթե մի երեխա կա մուկ ունի դեսեպե ու ինքը ապրում է 4-րդ հարկում, իր մաման կամ պապան ստիպված է գրկել այդ երեխա մինչև այդ 4-րդ հարկը։ Ունեն մեջքի խնդիրներ, շատ դժվար է, շատ իրենց համար։ Այսինքն ինֆրաստրուկտուրա չկա, որ իրենք կարողանան լիարժեք կյանքով ապրել։ Այո, նույնիսկ թեկահարտակներ կտեսնես դրանց կենտրոնում, բայց կենտրոնից դուրս չկա։ Նույնիսկ փողոցները լավ չկան, հա։ Ու դա շատ դժվար է։ Երրորդը երևի որ մարդիկը մի քիչ ավելի բաց լինեն։ Հիմա փագեն։ Ինչ։ Փագեն հիմա։ Ահա։ Այո։ Շատ եմ սիրում նրանց։ Այո, շատ եմ սիրում նրանց, բայց ինձ թվում է շատ լավ բան է, երբ մենք բաց ենք, ընդունում ենք տարբեր մարդկանց, ընդունակ ենք, հա։ Այո։ Այդ 3 բանը։ Դե հույս ունեմ, որ այդ 3 ցանկություններն էլ շուտով կիրականանան։ Շնորհակալ եմ։ Հիմա Հայաստանը քո տունն ես համարում, թե հլը մտածում ես, որ կարող ես այստեղից կգնաս։ Դե գնալու միտք չունեմ, հնարավոր է իհարկե, որ ես կգնամ, բայց արդեն փնտրում եմ տուն, ես ուզում եմ տուն առնել, փնտրում եմ մեքենա, ես ոնց որ իմ արմատներ դնում եմ։ Ճիշտն ասած շատ հեռու եմ զգում Ամերիկայից։ Ես չեմ հարմարվում, որ դա իմ տունն է։ Արդեն, հա, արդեն ստեղ։ Արդեն Հայաստանն է քո տունը, ու Գյումրին է քո տունը։ Գյումրի։ Չգիտեմ, ես օպտիմիստ եմ, ես մտածում եմ, որ մենք հիմա որ մտենց մի քիչ կպնենք, գործ անենք, պետք է որ կարողանանք հենց այդ ջահելության հետ աշխատենք, երիտասարդության հետ աշխատենք, փոփոխությունները կկարողանանք իրականացնենք, էլի։ Ու ամենակարևորը գիտես, ոչ թե այդքան ստեղծելը, բոլորը մտածում են, չէ, հեսա պետք է վերանորոգել հիվանդանոցը, պետք է հեսա մեզ մարդկային ռեսուրսն է պակասում։ Mindset-ը պետք է մարդկանց մեջ բանել մտցնել, ոչ թե իրանք հետո կսարքեն ամեն ինչ, պետք է մարդկանց մեջ դնել ճիշտ մտածելակերպը, հա։ Ոչ մեկի ֆոնդը պետք չէ, որ ասում ես ոչ Եվրոմիությանն է պետք, ոչ Միացյալ Նահանգները, եթե դու կաս, եթե դու այդ հնարավորությունները քո մոտ ստեղծվել այդ skills ability ունես, այն որ ասում ամեն ինչը կսարքենք, էլի։ Ուղղակի այնչ որ անդադ այդ հկներն է մի քիչ մենք տենց է եղել, որ անդադ սպասվում է, որ ինչ-որ մեկը հեսա ֆինանսացիա գրանտը սարքես, բայց չէ, էլի, չիպի փոխ, երբ որ չիպները փոխվի, ամեն ինչը
Ամեն ինչ կլինի։ Հեսա մեզ կբանաներ, որ մենք չիպավորվելու բան ենք, մասին ենք ասում։ Դա էլ առանձին թեմա է, չէ՞, Հայաստանում։ Լավ, ապրեք։ Անփորձակ բարի ճանապարհ ձեզ։ Աստա չեք ուզում ես սուրճ խմել։ Չէ, մեզ իսկապես սպասում են մի քանի լույսա բան անենք, հասցնենք գնանք, որ այնտեղ էլ մի բան պետք է։ Okay, շատ լավ։ The sound of the wind is whispering in your head. Can you feel it coming down?